Գյումրեցիները հումորով ծնվում են, թե դառնում։ Ծնվում են։ Ինձ որ մնա հումորով ծնվում են ու շարունակում են իրենց մեջ այդ բանը արդեն կա, դրա համար էլ միշտ գյումրեցիների մեջ մնացել է դա։ Հումորով են, իհարկե շատ հումորով են, այդ հումորը շատ տեղեր մեզ օգնում է, նաև բարդ իրավիճակներից դուրս գալու համար։ Մի հատ հումոր պատմեք գյումրեցու։ Չէ, գլխիցս թռավ։ Այս պահին գլխից էլ թռավ։ Դե այդ միշտ ասում են մեր գյումրեցիները, մազը երկար, խելքը կարճ, բայց այդ այդպես չի։ Հակառակը կասեի, նման։ Պախմելի տակ են եղել, խմել են, պախմելի տակ են եղել։ Քսե փող էլ չունենք, պախմելի ծայղնենք։ Գելնի կմտնի, գելնի կմտնի ֆռունզիկը, մեկը քսել ա, բալկոն կայնավ, քսե սեց հլար իստեղ։ Քսե գա մի հատ տարիքով 70-անց մարդ էր, էլի։ Քսե կվազե, սեց հլը սուր այս չէ, կուզա առողջ մեռնի։ Հումոր չգիտեմ, քորի ջան, вообще չգիտեմ։ Որ այնպես է, որ պիտի տակ կա, էլի, ստեղծվի։ Թե չէ այդպես ինչ-որ որպես խոսակցական նյութ չէ, էլի։ Ուրեմն ջղեր Խաչիկը կնոջ հետ գնում է բաղնիք։ Չոպուր Սուրենը նստած է ճանապարհին, տեսնում է, բարև ձեզ, բարև, բա ուր ես գնում, բա բաղնիք, կնոջ հետ։ Ասում է, ես եկամ։ Այ տղա աննամուս մարդ, չես ամաչում բան։ Հա, ես դեռ ռուսիկով կլողնամ։ Չբլաղ աղջիկը կնստի ավտոն, ջղեր Խաչիկը ուշադիր կնայի, կսե, ինչ չբլաղ աղջիկ չես տեսել։ Կսե, տեսել եմ, պրոստը կնայեմ փողը, ուրդից պիտի հանես տաս։ Արթուր Ութմաջան, դերասան-կարճը, Ութմաջանը բանից հետո, թատրոնից հետո դուրս կու գա, տաքսի կկայնեցնի, ջղեր Խաչիկը կեղնի։ Լուսնոր կբացե, դուռնոր կբացե, լուսը կվառի։ Էս ջղեր Խաչիկը կտեսնի, կսե, իա, Յոթմաջան ջան, դու ես։ Կսե, վարպետ, ես Յոթմաջան չեմ, Ութմաջան եմ։ Կսե, իշխե մզիկ տղա, այս մազիմ խատեր կռիվ կենես։